Հարգելի բարեկամներ, միշտ գլխավոր նյութին անցնելը նախ նշենք, ինչպես արդեն տեղյակ եք, երեք տեղեկություն տարածվեց այն մասին, որ Ադրբեջանը ետ է քաշելու իր զորքերը Սյունիքից և դադարելու է սադրանքները։ Սյունիքի մարզում արդեն ավարտվել են ադրբեջանական կողմի հետ բանակցությունները։ Այս մասին հայտնել է Գորիսի համայնքի ղեկավարի տեղակալ Մենուա Հովսեփյանը, նշելով, թե այլ մանրամասներ այս պահին դեռևս չի կարող փոխանցել։ Նշենք, որ բանակցությունները կայացել են ռուսական խաղաղապահ զորքերի հրամանատար գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովի գլխավորությամբ։ Այս պայդրությամբ, սակայն, դիրքերում փոփոխություններ չեն եղել։ Սակայն, նախնական տեղեկություններով որոշում է կայացվել, որ ադրբեջանական զորքերը պետք է նահանջեն։ Այսօր, սակայն, բազմաթիվ տարաբնույթ տեղեկություններ են տարածվում առ այն, որ Ադրբեջանը Սյունիքի մարզում որոշակի դիրքերը զբաղեցնելու և որ Սյունիքով ճանապարհ է տրվելու։ Կառավարությունից դեռևս ոչ մի պաշտոնական արձագանք չկա և հանրության մի զգալի մասը գտնվում է անորոշության մեջ։ Նշենք, որ նման հայտարություններ կատարել նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ում Ադրբեջանի դեսպանը։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը հայտնել էր, որ մայիսի 12-ի առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման կեղծ հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում, սակայն հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները։ Բարեկամներ, վստահ ենք, որ հնարավորինս արագ պետք է այս և այլ հարցերի պատասխանները տրվեն։ Հաշվի առնելով, որ կառավարությունից մինչև այս պահը դեռևս ոչ մի պաշտոնական արձագանք այդպես էլ չի եղել, կարծում ենք, որ թերևս ճիշտ կլիներ, եթե վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հանդես գար հայտարարությամբ կամ էլ լայվի միջոցով հանրությանը տեղեկացներ մանրամասների մասին և փաստերով ասել, թե կոնկրետ ինչ իրավիճակ է տիրում այս րոպեին Սյունիքում և թե ինչ հստակ պայմանավորվածություն են ձեռք բերել ադրբեջանական և ռուսական կողմերի հետ։ Հարգելի բարեկամներ, նշենք, որ իսկապես հայտարությունները, թե ադրբեջանցիներին որոշակի դիրքեր են զիջվել, իրականությանը այդքան էլ չեն համապատասխանում այն առումով, որ ադրբեջանական կողմից ևս պաշտոնական ոչ մի հայտարարություն չկա այդ մասին։ Սակայն պետք չէ մոռանալ, որ նման դեպքերում միշտ չէ, որ պաշտոնական հայտարություններ են լինում, բայց Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարծում ենք, որ պետք է հանդես գա հայտարարությամբ և հանրության կասկածները ցրի կամ էլ հաստատի։ Բարեկամներ, տարաբնույթ աղբյուրներ նշում են, որ այո, իսկապես Սյունիքում որոշակի տարածություն ադրբեջանցիները ետ են գնացել, սակայն նրանք ամբողջությամբ ետ քաշված չեն և ընդամենը 1 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում նախկին 3.5 կիլոմետրի հարաբերակցությամբ, սակայն այստեղ կարևորը ոչ միայն այդ տարածությունն է, թե կոնկրետ ադրբեջանցիները քանի մետր կամ կիլոմետր են հետ գնացել դեպի իրենց դիրքել, այ պարտավորեն ադրբեջանցիները ելման դիրքը դուրս գալ և անհապաղ լքել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները, որը ամրագրված է թե Հայաստանի Սահմանադրությամբ, թե 5 քարտեզներով ու թե նաև, որը շևս շատ ու չափազանց կարևոր է, ռուսական 102-րդ ռազմաբազայի քարտեզներով։ Սա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնությունը համակարծիք է Հայաստանի տեսակետի հետ և թե Ռուսաստանի զինված ուժերի տրամադրության տակ եղած քարտեզն ու հայկական կողմի քարտեզը ամբողջությամբ նույնական են և տարբերվում են ադրբեջանցիների բերած այդ կեղծ քարտեզներից։ Բարեկամներ, այստեղ նաև բավական իսկապես ուշագրավ հատված է այն հատպահը, որ ադրբեջանցիները իբրև թե կեղծ քարտեզների պատրվակով գալիս են և 200-ից ավել զինվորականներով ծվարում են Հայաստանի սահմանների վրա։ Ինչ դա կարող է նշանակել, որն է նրանց նպատակը։ Բնականաբար առաջին հերթին ադրբեջանցիների ուզածը սադրանքն է, որպեսզի հայկական կողմը սկսի կրակել։ Մի կողմ դնենք այս պահի դրությամբ, թե որքանով ճիշտ կլիներ կրակելը կամ գերիվերսնելը, սակայն մի բան հստակ է, որ եթե հայկական կողմը կրակ բացի և գերիներ վերցնի, ապա
այլ տարբերակ չի լինի, քան լայնը ծավալ ու լայնը մասշտաբ պատերազմ սկսելու, քանզի կասկած անգամ չկա, որ Ադրբեջանը, հաշվի առնելով իր էյֆորիկ հոգեվիճակը, միանգամից կնետվի դեպի պատերազմը, ու չմոռանանք, որ այս օրերին նա կատարում է հսկայական զորավարություններ, որոնցում ներգրաված են շուրջ 20,000 զինվորականներ և հարյուրավոր զենք զինամթերքներ։ Ինչևէ, բոլոր դեպքերում նաև ճիշտ են այն տեսակետները, որոնք պտում են, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ժամանակին, երբ ադրբեջանցիները դեռևս այդքան առաջ էին եկել, հետախուզական որոշտվյալներով իմացել էին, որ ադրբեջանցիները հնարավոր է, որ գան այդ ուղղություններով և ցավոք սրտի չեն կանխել նրանց առաջխաղացումը։ Ինչևէ, հույս ունենանք, որ գոնե այս նորությունը կհամապատասխանի իրականությանը և թեկուզ գեներալ Մուրադովի ջանքերի շնորհիվ կհաջողվի ադրբեջանցիներին դուրս վռնդել, քանզի հայկական կողմը ըստ որոշ փորձագետների այս պայդրությամբ այդքան էլ պատրաստ է լայնամասշտաբ պատերազմի ոչ միայն զենք զինամթերքի կամ մարդկային ռեսուրսի տեսանկյունից, այլ նաև հոգեբանական վիճակից, քանզի այս պահին իսկապես Հայաստանի ներքաղաքական դաշտը դարձել է պատերազմ, որտեղ որ մեր քաղաքական գործիչների մեծամասնությունը փոխանակ համախմբվելու, բռունց դառնալու և միասին պայքարելու արտաքին թշնամու դեմ փորձում են իրար մեջ հարցեր լուծել, և սա վերաբերվում է թե ընդդիմությանը ու թե նաև իշխանությանը։ Սա այն դեպքն է, երբ ընդդիմություն և իշխանություն պետք է մի կողմ դնեն բոլոր տարաձայնությունները, մոռանան բոլոր վեճերն ու կռիվները և գոնե այս օրերին դառնան մեկ հավաքական ուժ, հավաքական կերպար, քանզի այլ կերպ փրկելու Հայաստանը թերևս հնարավոր չի լինելու, եթե Ադրբեջանը սկսեց հարձակվել, իսկ մենք շարունակեցինք այս քաղաքական կեղտոտ ու զզվելի խաղերը։ Բարեկամներ, հույս ունենանք, որ Ադրբեջանը իսկապես հենց այսօր և հետ կլքի Սյունիքի մարզի իր զբաղեցրած ժամանակավոր զավթած այդ տարածքները և չի թողնի, որպեսի բանը հասնի լայնամասշտաբ պատերազմի, քանզի ներկայիս աշխարհակարգական իրավիճակը տանում է դեպի նրան, որ Ադրբեջանը հղփացած է և իրեն հնարավոր է թույլ տան նման արկածախնդրություն, ինչի համար, որ բնականաբար նա հետագայում զղջալու է։ Եվ այսպես, բարեկամներ, խիստ հրատապ ուղիղ եթեր, ձեր ուշադրության ենք ներկայացնում շատ կարևոր ուղերձ, որը պետք է տարածվի ամբողջ Հայաստանով մեկ և հասանելի լինի յուրաքանչյուր հայի։